learningphrases.com. Palun tellige minu YouTube kanalit. Sa näed imeilus välja. Hoia kaab tõskuneg. Hoia kaab tõskuneg. Hoia kaab tõskuneg. Mulle meeldib su stiil. Ins duregalis kovoja. Ins duregalis kovoja. Ins duregalis kovoja. Sa peaksid olema uhke enda üle. Du petke hapartanas inkat keznov. Du petke hapartanas inkat keznov. Du petke hapartanas inkat keznov. Mulle meeldib su suhtumine. Ins duregalis ko verabermunka. Ins duregalis ko verabermunka. Ins duregalis ko verabermunka. Sa oled üli hea kuulaja. Du hianali unkandires. Du hianali unkandires. Du hianali unkandires. Mulle meeldib su naeratus. Jes sirumem kožepita. Jes sirumem kožepita. Jes sirumem kožepita. Sa oled imeline. Tu hias kanches. Tu hias kanches. Tu hias kanches. Mulle meeldib su nimi. Ins duregalis ko anuna. Ins duregalis ko anuna. Ins duregalis ko anuna. Su hääl on vaimustav. Seinet hianalie. Seinet hianalie. Seinet hianalie. Mulle meeldib su avatus. Ins duregalis ko ankehtsutsune. Ins duregalis ko ankehtsutsune. Ins duregalis ko ankehtsutsune. Sa
Sa oled väga tugev. Du iskapes užeres. Du iskapes užeres. Du iskapes užeres. Ma armastan su uut soengut. Ins dure galis ko nor sanrvatske. Ins dure galis ko nor sanrvatske. Ins dure galis ko nor sanrvatske. Sa annad mulle lootust. Du intuises talis. Du intuises talis. Du intuises talis. Ma imetlen su julgust. Ես հիանում եմ քո խիզախությամբ. Ես հիանում եմ քո խիզախությամբ. Ես հիանում եմ քո խիզախությամբ. Sa oled inspiratsiooniks meile kõigile. Du bolorits hamar nershanchanki aghpyures. Du bolorits hamar nershanchanki aghpyures. Du bolorits hamar nershanchanki aghpyures. Ma hindan su ausust. Ես գնահատում եմ քո ազնվությունը. Ես գնահատում եմ քո ազնվությունը. Ես գնահատում եմ քո ազնվությունը. Sul on üli hea huumorimeel. Du hianali humorizgatsum unes. Du hianali humorizgatsum unes. Du hianali humorizgatsum unes. Mul on õnn sind tunda. Ես այնքան բախտավոր եմ, որ ճանաչում եմ քեզ. Ես այնքան բախտավոր եմ, որ ճանաչում եմ քեզ. Ես այնքան բախտավոր եմ, որ ճանաչում եմ քեզ. Sa lõhnad väga hästi. Շատ հաճելի ես բուրում. Շատ հաճելի ես բուրում. Շատ հաճելի ես բուրում. Ma ei suuda sinu peale mitte mõelda. Ես անընդհատ քո մասին եմ մտածում. Ես
Ես անընդհատ քո մասին եմ մտածում։ Ես անընդհատ քո մասին եմ մտածում։ Սա օլեդ նի տարկ։ Դու այնքան խելացի ես։ Դու այնքան խելացի ես։ Դու այնքան խելացի ես։ Մուլլե մելդիբ սու կինակ։ Ինձ դուր է գալիս քո քայլելու ձևը։ Ինձ դուր է գալիս քո քայլելու ձևը։ Ինձ դուր է գալիս քո քայլելու ձևը։ Սա նաեդ վրատու վելյա, նագու ալատի։ Ինչպես միշտ ցնցող տեսք ունես։ Ինչպես միշտ ցնցող տեսք ունես։ Ինչպես միշտ ցնցող տեսք ունես։ Մուլլե մելդիբ սու մտտեվիզ։ Ինձ դուր է գալիս քո մտածելակերպը։ Ինձ դուր է գալիս քո մտածելակերպը։ Ինձ դուր է գալիս քո մտածելակերպը։ Սա օլեդ տուելինը սուպեր։ Դու իսկական ընկեր ես։ Դու իսկական ընկեր ես։ Դու իսկական ընկեր ես։ Մուլլե մելդիբ սու էներգիա։ Ինձ դուր է գալիս քո էներգիան։ Ինձ դուր է գալիս քո էներգիան։ Ինձ դուր է գալիս քո էներգիան։ Սա օլեդ üli heaks eeskujuks meile kõigile. Du hianali orinak es boloris hamar. Du hianali orinak es boloris hamar. Du hianali orinak es boloris hamar. Mulle meeldib su enesekindlus. Ինձ դուր է գալիս քո ինքնավստահությունը։ Ինձ դուր է գալիս քո ինքնավստահությունը։ Ինձ դուր է գալիս քո ինքնավստահությունը։ Sul on parimad ideed. Քո գաղափարները լավագույնն են։ Քո գաղափարները լավագույնն են։ Քո գաղափարները լավագույնն են։ Ma imetlen su visadust.
Ես հիանում եմ քո հաստատակամությամբ։ Ես հիանում եմ քո հաստատակամությամբ։ Ես հիանում եմ քո հաստատակամությամբ։ Սա օլետ նի ունիկալնե։ Դու այնքան յուրահատուկ ես։ Դու այնքան յուրահատուկ ես։ Դու այնքան յուրահատուկ ես։ Մա արմաստան սու վիդեոիդ։ Ես շատ եմ հավանում քո տեսանյութերը։ Ես շատ եմ հավանում քո տեսանյութերը։ Ես շատ եմ հավանում քո տեսանյութերը։ Սա օլետ տեստի միտակի էրիլիստ։ Դու իսկապես առանձնահատուկ ես։ Դու իսկապես առանձնահատուկ ես։ Դու իսկապես առանձնահատուկ ես։ Մա օլեն սինուսսե արմունուտ։ Ես սիրահարված եմ քեզ։ Ես սիրահարված եմ քեզ։ Ես սիրահարված եմ քեզ։ Սա օլետ պայկեսեգիր։ Դու արևի շող ես։ Դու արևի շող ես։ Դու արևի շող ես։ Մա իմետլեն սու սպոնտանսուստ։ Ես հիանում եմ քո անմիջականությամբ։ Ես հիանում եմ քո անմիջականությամբ։ Ես հիանում եմ քո անմիջականությամբ։ Սա օլետ վաստուպանդամատու։ Դու անդիմադրելի ես։ Դու անդիմադրելի ես։ Դու անդիմադրելի ես։ Մուլլե մելդիպ սու ենտուզիասմ։ Ինձ դուր է գալիս քո խանդավառությունը։ Ինձ դուր է գալիս քո խանդավառությունը։ Ինձ դուր է գալիս քո խանդավառությունը։ Սա օլետ վիզիոներ։ Դու հերատես ես։ Դու հերատես ես։ Դու հերատես ես։ Մա իմետլեն սու օպտիմիզմի։ Ես հիանում եմ քո լավատեսությամբ։ Ես
Հիանում եմ քո լավատեսությամբ։ Ես հիանում եմ քո լավատեսությամբ։ Sa väärid ühte kallistust praegu. Tu arjani ez, vor hents hima gırkem kes. Tu arjani ez, vor hents hima gırkem kes. Tu arjani ez, vor hents hima gırkem kes. Ma tõsiselt naudin sinuga ajaveetmist. Ես իրոք հաճույք եմ ստանում քեզ հետ ժամանակ անցկացնելուց. Ես իրոք հաճույք եմ ստանում քեզ հետ ժամանակ անցկացնելուց. Ես իրոք հաճույք եմ ստանում քեզ հետ ժամանակ անցկացնելուց. Sa oled alati nii tore. Tu mist einkan lavnes. Tu mist einkan lavnes. Tu mist einkan lavnes. Ma armastan su uusi jalanõusid. Ես հավանում եմ քո նոր կոշիկները. Ես հավանում եմ քո նոր կոշիկները. Ես հավանում եմ քո նոր կոշիկները. Sul on helge tulevik veel ees. Քեզ պայծառ ապագա է սպասվում. Քեզ պայծառ ապագա է սպասվում. Քեզ պայծառ ապագա է սպասվում. Ma armastan su loovust. Ես սիրում եմ քո ստեղծարարությունը. Ես սիրում եմ քո ստեղծարարությունը. Ես սիրում եմ քո ստեղծարարությունը. Sa oled võimas naine. Դու հզոր կինես. Դու հզոր կինես. Դու հզոր կինես. Mul on nii hea meel, et leidsime üksteise. Ես այնքան ուրախ եմ, որ գտել ենք իրար. Ես այնքան ուրախ եմ, որ գտել ենք իրար. Ես այնքան ուրախ եմ, որ գտել ենք իրար. Sa oled väga attraktiivne mees. Դու շատ գրավիչ տղամարդ ես. Դու շատ գրավիչ տղամարդ ես. Դու շատ գրավիչ տղամարդ ես. Ma olen õnnelik, et sind näha sain. Ես այնքան ուրախ եմ քեզ տեսնելու համար. Ես այնքան ուրախ եմ քեզ տեսնելու համար. Ես այնքան ուրախ եմ քեզ տեսնելու համար. Sul on imeline
Keha. Du hianali marmin unes. Du hianali marmin unes. Du hianali marmin unes. Ma imetlen sind. Yes, hianumem keznov. Yes, hianumem keznov. Yes, hianumem keznov. Su vanemad on kindlasti väga uhked sinu üle. Քո ծնողները պետք է որ շատ հպարտ լինեն քեզնով։ Քո ծնողները պետք է որ շատ հպարտ լինեն քեզնով։ Քո ծնողները պետք է որ շատ հպարտ լինեն քեզնով։ Ma usaldan sind. Ես վստահում եմ քեզ։ Ես վստահում եմ քեզ։ Ես վստահում եմ քեզ։ Su naeratus muudab mu alati õnnelikuks. Քո ժպիտն ինձ միշտ ուրախացնում է։ Քո ժպիտն ինձ միշտ ուրախացնում է։ Քո ժպիտն ինձ միշտ ուրախացնում է։ Ma tean, et sa suudad seda. Գիտեմ, որ կարող ես դա անել։ Գիտեմ, որ կարող ես դա անել։ Գիտեմ, որ կարող ես դա անել։ Sa oled mu lemmik näitleja. Դուք իմ սիրած դերասանուհին եք։ Դուք իմ սիրած դերասանուհին եք։ Դուք իմ սիրած դերասանուհին եք։ Ma armastan su rääkimisviisi. Ես սիրում եմ քո խոսելու ձևը։ Ես սիրում եմ քո խոսելու ձևը։ Ես սիրում եմ քո խոսելու ձևը։ Sul on hea inimese maine. Du lav martu hambav unes. Du lav martu hambav unes. Du lav martu hambav unes. Ma olen nii õnnelik, et me kohtusime. Ես շատ ուրախ եմ, որ հանդիպել ենք. Ես շատ ուրախ եմ, որ հանդիպել ենք. Ես շատ ուրախ եմ, որ հանդիպել ենք. Sa näed fenomenaalne välja. Արտակարգ տեսք ունես. Արտակարգ տեսք ունես. Արտակարգ տեսք ունես. Ma imetlen su retoorilisi oskusi.
Ես հիանում եմ քո ռետորական հմտություններով։ Ես հիանում եմ քո ռետորական հմտություններով։ Ես հիանում եմ քո ռետորական հմտություններով։ Sa oled nii lahke. Du schad bari es. Du schad bari es. Du schad bari es. Mulle meeldib su akzent. Ինձ դուր է գալիս քո առոգանությունը։ Ինձ դուր է գալիս քո առոգանությունը։ Ինձ դուր է գալիս քո առոգանությունը։ Sa näed fantastiline välja selles kleidis. Դու այդ զգեստով ֆանտաստիկ տեսք ունես։ Du als Gestov fantastik teskunes. Du als Gestov fantastik teskunes. Ma armastan sind. Yes, kes sirumem. Ես քեզ սիրում եմ։ Ես քեզ սիրում եմ։ Sa oled vinge tantsija. Դու հիանալի պարուհի ես։ Դու հիանալի պարուհի ես։ Դու հիանալի պարուհի ես։ Ma usun sind. Ես հավատում եմ քեզ։ Ես հավատում եմ քեզ։ Ես հավատում եմ քեզ։ Sul on hea maitse. Du lav ճաշակ ունես. Du lav ճաշակ ունես. Du lav ճաշակ ունես. Ma usun sinusse. Ես հավատում եմ քո ուժերին։ Ես հավատում եմ քո ուժերին։ Ես հավատում եմ քո ուժերին։ Sa oled uskumatult andekas laulja. Դու աներևակայելի տաղանդավոր երգիչ ես։ Դու աներևակայելի տաղանդավոր երգիչ ես։ Դու աներևակայելի տաղանդավոր երգիչ ես։ Ma olen nii uhke sinu üle. Ես այնքան հպարտ եմ քեզնով։ Ես այնքան հպարտ եմ քեզնով։ Ես այնքան հպարտ եմ քեզնով։ Sa oled parim ema maailmas.
Du աշխարհի ամենալավ մայրիկն ես. Du աշխարհի ամենալավ մայրիկն ես. Du աշխարհի ամենալավ մայրիկն ես. Ma tahan sind näha. Ես ուզում եմ տեսնել քեզ. Ես ուզում եմ տեսնել քեզ. Ես ուզում եմ տեսնել քեզ. Su õnnelikkus on nakkav. Քո երջանկությունը վարակիչ է. Քո երջանկությունը վարակիչ է. Քո երջանկությունը վարակիչ է. Ma tahan sinuga kaisutada. Ես ուզում եմ գրկել քեզ. Ես ուզում եմ գրկել քեզ. Ես ուզում եմ գրկել քեզ. Sa oled silmapaistev isa. Դու յուրահատուկ հայր ես. Դու յուրահատուկ հայր ես. Դու յուրահատուկ հայր ես. Ma tahan sind aidata. Ես ուզում եմ օգնել քեզ. Ես ուզում եմ օգնել քեզ. Ես ուզում եմ օգնել քեզ. Sa oled nii armas. Du einkan lavnes. Du einkan lavnes. Du einkan lavnes. Ma armastan su silmi. Ես սիրում եմ քո աչքերը. Ես սիրում եմ քո աչքերը. Ես սիրում եմ քո աչքերը. Sa oled nii naljakas. Դու այնքան զվարճալի ես. Դու այնքան զվարճալի ես. Դու այնքան զվարճալի ես. Ma tahan sind suudelda. Ես ուզում եմ համբուրել քեզ. Ես ուզում եմ համբուրել քեզ. Ես ուզում եմ համբուրել քեզ. Sa peaksid olema modell. Դու պետք է մոդել լինես. Դու պետք է մոդել լինես. Դու պետք է մոդել լինես. Ma armastan sinuga koos töötamist.
Ինձ դուր է գալիս քեզ հետ աշխատելը. Ինձ դուր է գալիս քեզ հետ աշխատելը. Ինձ դուր է գալիս քեզ հետ աշխատելը. Sa tood rõõmu sind ümbritsevatele. Du urahutsunes patjarunko shrjapatin. Du urahutsunes patjarunko shrjapatin. Du urahutsunes patjarunko shrjapatin. Ma tahan sind õnnelikuks teha. Yes, uzumem kes yerjankatsnel. Yes, uzumem kes yerjankatsnel. Yes, uzumem kes yerjankatsnel. Sa oled mu kangelane. Du im herosnes. Du im herosnes. Du im herosnes. Ma tahan sinuga abielluda. Yes, uzumem amusnanal kes het. Yes, uzumem amusnanal kes het. Yes, uzumem amusnanal kes het. Sa oled nii võluv. Du einkan hmeiches. Du einkan hmeiches. Du einkan hmeiches. Mulle meeldiks sinuga koos elada. Yes, kuzenai aprel kes het. Yes, kuzenai aprel kes het. Yes, kuzenai aprel kes het. Sa oled hinge mattev. Tu? Hrašali es. Tu hrašali es. Tu hrašali es. Ma tahan olla sinu moodi. Yes, uzumem kez nman linel. Yes, uzumem kez nman linel. Yes, uzumem kez nman linel. Ma tahan sinuga koos olla. Yes, uzumem kez het linel. Yes, uzumem kes het linel. Yes, uzumem kes het linel. Sa oled mu elu armastus.
Դու իմ կյանքի սերն ես։ Դու իմ կյանքի սերն ես։ Դու իմ կյանքի սերն ես։ Sa oled imeline õpetaja. Duk hianali usutsitsek. Duk hianali usutsitsek. Duk hianali usutsitsek. Tänan, et minuga rääkisite. Շնորհակալեմ ինձ հետ խոսելու համար. Շնորհակալեմ ինձ հետ խոսելու համար. Շնորհակալեմ ինձ հետ խոսելու համար. Tänan teid toetuse eest. Շնորհակալեմ աջակցության համար. Շնորհակալեմ աջակցության համար. Շնորհակալեմ աջակցության համար. Tänan teid kogu abi eest. Շնորհակալություն օգնության համար. Շնորհակալություն օգնության համար. Շնորհակալություն օգնության համար. Tänan teid lahkete sõnade eest. Շնորհակալություն բարի խոսքերի համար. Շնորհակալություն բարի խոսքերի համար. Շնորհակալություն բարի խոսքերի համար. Aitäh teile, et vaatasite mu videot. Շնորհակալեմ իմ տեսանյութը դիտելու համար. Շնորհակալեմ իմ տեսանյութը դիտելու համար. Շնորհակալեմ իմ տեսանյութը դիտելու համար. learningphrases.com Palun tellige minu YouTube-i kanalit.